ce s-a întâmplat mai sus numele Panahos, Oron Garegi Cucazian, tot fel Panahos. Շնորհակալ եմ ներկաների իմ ժամանակի համար, որ կարողացաք այսօր այս ժամին ձեզ հետ եկել։ Ասեմ, որ նախորդ իմ այցելությունը Ֆրանսիա, շատերին դեմքով դիտեմ ներկաների, կան նոր դեմքերը, շատ ուրախ եմ նոր դեմքերը տեսնել համար, բայց իմ նախորդ այցելությունը եղել է 7 տարի առաջ, մի ուրիշ դարաշրջան։ Իհարկե մենք 7 տարիների հարցում ես չեմ կարողացել լինել ոչ իմ հարցով։ Երկը Հայաստան պատվիրված է եղել և միայն այս տարի ուրեմն եվրոպական դատարանում դատահարտելուց հետո ինձ իմ վրայից համբերեց նախաքննության մեղադրանքը 15 տարի թվականի 2015-ին 7 տարի տարինակ ուրեմն նախաքննություն է ներկայացել և այդ նախաքննություն թե ուների օրոք է ներկայացել, թե նորերի օրոք է ներկայացել։ 18 թվականի 4 տարի նախաքննություն շարունակվել է։ Եվ միայն եվրոպական դատարանի որոշումի հետո, երբ որ արդարացվեց ծրագրավորությունը, որ եղել է 18 թվականին, այդ նախաքննության մեղադրանքը, որը դրված էր, հանդեց, և մեր հոսքով ուրախ եմ նորից ձեր ծառայություն կերպելու համար, գիտեմ ձեր բոլորի նվիրումը են աշակերտներին, որ տարիներ շարունակ մենք հարմարել ենք և փորձել ենք արագույն չափով մեր ժողովրդի նախապատրաստել այն դժվար անցումային շրջանին, որը այսօր արդեն ոչ միայն այլ կարող եմ ասել եվրոպական մարդկությունը ուղղակիորեն իրության վրա զգում է, որ մենք պատմական ժամանակի ապրում նոր արդարակարգ ներածքերի առաջին ընդում արդեն պարզ էր, երբ որ ուկրաինական ձեռքերը 14 թվականին տեղի ունեցան, որ մենք որպես հաղորդակի կանոցներ խորհրդային տարածքը անպայման նոր ծնունդների մեջ պիտի հայտնվի։ Իհարկե մենք երևի ոչ մեկս կողքեր անցնում, որ ծնունդը կարող է հետ ասպետության հասնելու ձեզ մամիջ տեսնում ենք Ուկրաինայում, և անգամ այսօր ասել, որ դա միայն ուկրաինական ծնունդներ են և ուկրաինայական ժողովուրդների ձեզ վրա դրելու, արդեն տեսնում ենք, որ օրենսով դրեսի շապատը տեսեք միայն դրեսի շապատվա իրադարձությունները ես միտացնեմ ձեզ, ուրեմն ուղացան հայտարարել վրահավատությունց, հետո ռեֆերենդումները անցկացրեցին, էլ շապատվա անցկացրեցին, հետո միավորման մասին երեք ուրեմ որոշ կարգությունց, պայթեցրեց հիսային հոսկը Բալտիկտովի ատակին, այս բոլորը մեկ շապատվա իրադարձություններ է, որ ենտեսեք ինչքան արագ են իրադարձություններ ընդարկանում։ Եվ ցավոք հայ ժողովրդի ակնարկումը այդ արագության տեսություն։ Ես սա նմնվալով չեմ ասում, ես փաստն եմ ազգանագրում, իրապես լինելով, չսպասելով, որ մի անգամից է պատնակումը պիտի տեղի ունենալ մեր ժողովրդի մեջ, բայց ուզում եմ ձեզ տեսեք մի փաստ միայն ասել, թե ինչքան ունենք մենք դարում և դարելու արջևում։ Այն է շարունակ մենք խոսում էինք մեր ուժը քաղաքական խոսմերի մասին, որ պետք է պատրաստ լինել գալիք ծնդողներին և հայ ժողովուրդը, հատկապես հայությունը շատ մեծ վտանգների է ենթարկվել։ Այն 3 միլիոն հայությունը, որը հայտնվել էր Ռուսաստանում, նրանց մի փոքր մասն էր, որ սկսեց հասկանալ և վերջի գոնե ուկրաինական պատերազմից հետո մի մաս տեղափոխվեցին Երևան, Հայաստան, մի մաս այլ երկրներ, միգուցե
բայց մեր հանդիպումները անգամ մեր օջերը վերջի այս Պետրվարից սկսված, եթե նկատել եք բազմաթիվ անգամ դրա մասին ազգային ժողովրդական բևեռի խորհրդի անդամները բազմաթիվ ելույթներ հանրահավաքներ ժամանակ, թե իրենց հեռուստատեսային ելույթներում ասում են, որ օր առաջ Ռուսաստանի հայերը պետք է մտածի ինչպես կարելի։ Հիմա տեսեք ինչ վիճակում ենք հայտնվել։ Մենք 3 միլիոն հայություն ունենք, այդ 3 միլիոն հայությունը հարավային Ռուսաստանում հատկապես շատ կոմպակտ է ապրում, քաղաքներ կա, որ 50% միջև հայեր են ապրում, օրինակ 40% հայություն կա, Կրասնոդարի, Ռոստովի, Ստավրոպոլի երկրամասերում ապրում է կամ և ահա տեսեք, երբ որ հարկարարվեց զորահրահավաք, ես ուտաստել եմ հարկարարվում, ձեզ դու ասերում 8% հայություն ապրում, զորահավաքի անկերում հայերը 95% է։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ինչ չարաշահումներ են սկում Ռուսաստանում, հատկապես այդ կոմպակտ վայրերում, հայերի հայտղամարդկանց հավաքելու և այլը։ Մենք խոսում ենք ահռել ծրերի մասին, 100,000 հայորդիների մսաղացում հայտղելու մասին, և արդեն հայտղել են, և զորերը կան, արդեն ուղարկում են այդ ամեն ինչը։ այսինքն այն հանգամանքը, որ մենք չենք լուծում քաղաքականությունը միևնույնը մեզ սպասում է։ Եթե մենք չդիզոլյուզում քաղաքականության սպասում, միևնույնը իրենք մտնել քաղաքականության մեջ, տարբեր ձևերով, կողմերգական ձևերով։ Ես խոսում եմ առայժմ ռուսաստանյան մասին, Հայաստանի հայկական մասին ենք խոսենք իհարկե, բայց վերջի հետապատված ամենը զարգացումներն են բոլորին գրավիրենք, և հասկանանք, որ ինչքան էլ մեր ժողովուրդը ցանկանա խաղաղություն, ինչքան էլ բոլորը ցանկանան, ես չեմ պատկերացնում, որ այդ հավաքված մի մարդ, որը խաղաղություն չէ ցանկանա, ժողովրդների ներկողներից, բայց նաև իրապես լինում հասկանալու համար, որ ապրում ենք շատ սանդավոր ժամանակներում, այն ժամանակներում, և պետք է կարողանալ արդյուն բնազդով արձագանքել երկիրին։ Գալով Հայաստանի, հայաստանյան իրականությունը չեն ուզում վերջապել, լուրերին հետևում ենք նոր բաներ զարգացումները անփոփոխ, այսպես ասեի, մեր համար նպաստավոր քամիներ են միջազգային առաջարկել, և այս բոլորը ապացուցելու կարիք ունի, այնքան ակնհայտ է, դրամագլխիների փոփոխությունը իտալերենի 20-ականի պատերազմի վերջի սրացումը, որը եղավ Հայաստանի սահմանին, արձագանքները դուք ամեն կարող եք համեմատը տեսնել, որ հստակորեն Ադրբեջանին ագրեսորեն դեպ համարել արևմուտքում, ի տարբերություն Ռուսաստանի, որը շարունակում է իր երկերեսանի ակնհայտորեն ակահայկական քաղաքական, որովհետև երկերեսի սովետին, որ օրինակ Արցախում ից առաջ ադրբեջանական նույն սոստում օրինակ ռուսական զորքերը դուրս էին եկել նախապես, և այդտեղերում ինչպես խոսում են մասին, որ մենք ունենք հստակորեն ակահայկական քաղաքականություն, այդ ելակերեն մի կողմում։ Սա սրա մասին կարող ենք երկարացնել, բայց գոնե այս միջավայրում քաղաքականության մարդիկը այլ կարծիքում են։ Այն, որ 20-ականի պատերազմից հետո 44 օրի Հայաստանը հայտնվել է ռուս թուրքական ազգանունում, հրեշի կարելի ասել, հրեշը ուր է եղել Հայաստանը, դրա մասին էլ ենք խոսել, որ մենք ուր տալուց հետո մեզ մարսելու գործողություններն էին, այդ մարսելու համար ժամանակ է, և
բարեբախտաբար այն դեպքերը, որ այս տարի սկսվեցին, Ռուսաստանի մշակույթը ամբողջությամբ ներդրված Ուկրաինայի վրա և շնչելու հնարավորությունը սկսվեցին սպասվել Հայաստանի համար և այդ միջազգային զարգացումը, որը ի մասին ես նշեցի, հույսերը ներշնչում, որ մեր արտադրության դեպքում, մեր ժողովրդի ակտիվ ներդրումների դեպքում մեծ հնարավորություն կլինի հրեշի փորձ դրսկալու։ Մենք դեռ հրեշի փորում ենք, մենք պատանդից կարգավիճակում ենք Հայաստանում, ասենք մի հետաքրքիր, ես Փարիզ բռնելու անգամ գալիս օդանավաճարանում սահմանապահները ասեցին, դուք չեք կարող բռնել Հայաստանում։ Այդ ակտիվիանի մենք գտնվում են ակումների մենք շարժանքում գտնվել, բայց այդ պայմաններում նույնպես, քանի որ արդեն այդ ուժերը այս 5-րդ շարժանքի ռուսական սահմանապահներով և այլ և այլ իրենց վստահ չեն ստում, մենք կարողանում ենք ճեղքումներ անել և դուրս գալ և հայտնի ես օրինակ այդ ուժերը, բայց մենք պատանդի կարգավիճակում ենք։ Բոլորը ասել, որ ես երեք ներկայի պարոն Մարգարյանի ձեկմանը էքսպրեսի խմբագիր, նախնի խմբագիր, որը իր տեսակետներն է ասում Հայաստանի և Հայաստանի շուրջ իրադարձությունների և իմոտը պավորություն ստեղծվեց հերթական անգամ, որ շատ մեր դիտակից անգամ իր ասված Հայության, իրենք թվում են, որ Հայաստանը անկախ պետություն է։ Եվ ակնհայտորեն իրենք ասում են, որ անկախ պետությունը բան է պիտի անի, որը չի անում, ինչը չի անում և նարկում են, ինչը չի արեց եսպես, ինչպես Զելենսկին արեց, ինչը չի արեց եսպես, ուկրաինացիներն են անում, մարդը ազգորեն շատ դիսկորոշներ ասում, որ մենք իրանք չունենք կարգերոսներ ուսերը կարգում միայն Ռուսաստանի հետ, որը ակնհայտորեն վտանգավոր է կարգում։ Բայց իմ մոտ տպավորություն է ստուսում, եթե իմ մոտ է տպավորություն է, ստուսայան շատ հայրոցինների մոտ դեսկսի տպավորություն է, որ այդի մենք ուղարկ պետություն ունենք, պետությունը դա պետքի աշխատանքը։ Սաղոր շրթի այն ինչ-որ տարգեշանկան տասնենք, որ ապագաղութացման խնդիր ունի Հայաստանը, մտքերի ապագաղութացման, ուղեղի ապագաղութացման, հասկանալու, որ մեր խորում չի ազգը անկախանում, անկախությունը հայսարարելով միայն չի լինում, դա լուրջ գործողություններ են և առաջի երկինը չեք որ ապագաղութանում են և այն խնդիրները, որ Հայաստանը առաջացել է 30 տարի հետաքրքիր և համապատասխան նախկին գաղութների հետ կտեսնեք, որ նման խնդիրները ունեցել են նաև այլ երկրների գաղութները։ Եթե ինչ ենք անելու այդ փորձը, դարը փորձը, որ ուրիշ երկրները արել են, որպեսզի ազատվեն գաղութային ժառանգությունից, ապա մենք կճարելու ենք մեր մարգիններով։ Մեր երիտասարդների արյունով, չթնված երեխաների, օտրված ընտանիքների, մայրերի և հայրերի այդ հոգպետությամբ։ Ես ցավով եմ ստանում։ Մեզ որպես քաղաքական ուժի տարիներ շարունակ մեղադրել են ալարմիզմի, այսինքն ավելորդ ազգնապահին այդ կտանգը այդպես չի և այլ և այլ են վերջերս է էլի մեղադրանքներ հնչեցի, որ դուք ավելորդ ուրեմն պանիկ առաջացնելու խնդիրում եք և այլ ստավող սրտի, այո, որ է մի հատվածը պետք է արդուր լինի այնքան, որ զանգը հնչեցնի և պետք չի, որ բոլորը զանգը հնչեցնեն, բայց եթե բավարար չապով զանգը հնչում է, ժողովուրդը ստանում է ինչ-որ պայիս։ Մեր ուրեմ առաջնությունը մեր քաղաքականի առնդավոր լինելը չի։ Մենք չենք ուզում հակադրվել մեր ժողովրդի այն մասին, որը դեռ չի հասկանում։ Մենք մեր առաքելությունը տեսնում ենք օրակարգը թելադրելու մենք մեր ժողովրդին։
փոխանցելու այն հատվածներին մետրոլոգի, որոնք որ դերևս տեսորակարգը չեն ընդունեն եւ ապրում են խաղաղության տարածության սպասումներով, այն դեպքում, երբ որ ամբողջ աշխարհը գնում է ռազմական հակամարտությունների, նարումների եւ այլն։ Եվ եթե օրինակ անցյալ շաբաթ դերևս աշխարհում, եթե նայի գնահատականներին ուկրաինական պատերազմի հեռանկարի, շատ դեռ գերիշում է, որ ուկրաինական պատերազմը այսպես մի քանի տարի տևող պատերազմ է լինելու, և այդ գնահատականը մեկ շաբաթվա ընթացքում փոխվեց, և հիմա գերիշխող տեսակետը, որ դեպքերը արագանում են, և ամենահուշը մեկ տարվա ընթացքում շատ մեծ էսկալացիաների առաջեկանելու ամբողջ աշխարհը, և ուրեմն նրանց պետք է պատրաստ լինի, արտակարգ իրավիճակի պետք է պատրաստ լինի հայությունը, թե Հայաստան, թե սկյուռքի տարբեր նահանգներում, դժվար է ասել, որ գաղութը ինչ ներ կարող են ասել, Ռուսաստանի գաղութի պատմություն ձեր օրինակ, բայց չի բացառվում, որ արևելյան Եվրոպայի մեր գաղութներն են վտանգինքը, ոչ ոք չի կարող ասել, որ միջուկային այն սպառնալիքները, որի մասին ամեն օր խոսում են, և այդ սպառնալիքների իմաստ լուրջ են արտանալում նույն միացականները, և իրենց միջուկային պաշտպանության միջոցները արդեն գործի են դրված, սա խոսում է իմաստ, որ մեր ժողովրդի այդ հանգիստ ապրում, ինչպես ապրում են երեք, և ամեն մեկը իր ընտանիքը պատրաստված լինի արտակարգ իրավիճակներին, և նաև խմբային պատրաստվածությունը պետք, և նաև ազգային պատրաստվածությունը պետք, բոլոր այն ուժերը, որոնք հիմա հակառակն են խոսում, թե մենք պետք է ամեն ինչ անենք խաղաղության համար, որը խաղաղության դարաշրջանը անխուսափելի է, և այլն, ես կարծում եմ մեր ժողովրդի ուղղակի բնազդը հասնում են, և դրա դեմ պետք է մեր գոնե կողմնակիցները հստակ ես որոշում մենան, և կարողանան ավենակ երեք տեղի, ես հարցը ուղեցի պարոն Մանկարյանի, ասեցի, ինչ կլինի, եթե ռուսական զորքերը վաղը հեռանան Հայաստան, թե որ 100 տարվա ընթացքում երկու անգամ հեռացել են Հայաստան, ապեն հայտ է, թե հաստ է եղել, որ հեռացել են, հիմա եթե վաղը հեռանան, ինչ ենք մենք անելու։ Ասես մի փոքր անսպասելի երևի, ինձ որտեղ ինձ ասել, որ մենք պետք է վատացնենք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, բայց ես ինձ մարդ եմ, դրան էլ չէ, դրա չէ վերաբերում, որ մենք Ռուսաստանի հետ վատացնենք հարաբերություն, ես ասես ինչ ենք անել, որտեղ անկախ մեր վերաբերմունքից, եթե դա եղավ, իսկ շատ հավանական է, շատ հավանական է, ինչ ենք անելու, որտեղ ժողովուրդ, կամ ինչ անենք այսօր, որ այդ պահը երբ կա։ Այո, խոսվեց, ազգ բանակ չէր ասվում, ուրիշ ներդումներով ինքը խոսում էր ազգ բանակի կոնցեպտի մասին, ներջում է, որ մենք ասեցինք ազգ բանակի մասին, մենք խոսում էցինք, գլխով արեց ասեցինք ազգ բանակ, ես ուրախ եմ, որ ես օրակարգը, որի մասին մենք խոսում ենք արդեն 10 տարի, շուրջ 10 տարի, արդեն ուժե, որոնք բավ վերական չեն, երբ ասը կաղո դերեր մասը չեն էլ լսեց, կալիս են էր կաղափարը, ուաս ինքը ռեզոնանս է սկսվում են կաղափարներին, որոնք մենք տարի մեր կրնակ խոսում էին։ Ազգբանակը դա անհրաժեշտ պայման է, բավարար պայման չի, որովհետև այսօր առանց դիվանագիտական լուրջ աշխատանքի և մեր հայկական դիվանագիտության ասենք կողմնորոշումների լուր լրջագույնս վերանայումների, դա անհրաժեշտ է, ներկայացնում բավարար չէ, բավարար կլինի, եթե երկու ուսումնասիրություն աշխատեն, այսինքն մի կողմից ինքնապաշտպանության բոլոր հնարավոր տարբերակներով, իհարկե խոսքը գնում է նաև նորագույն զենքերի վարպետման, այդ միայն զենքերով այլ բանակի ստանդարտների մասին է խոսում, այսինքն մեր բանակը ռուսական
բանակի մոդելով կառուցված բանակ է, ի տարբերություն նույն ադրբեջանական բանակի, որը վերջին տարիների ընթացքում հենց այս նույն ուկրաինական իրադարձությունը 14-ին հետո 20,000 կուրսանտ ուղարկվել է Թուրքիա ՆԱՏՕ-ի ստանդարտներով վերապատրաստվել։ Իսկ մենք, որ Հայաստանը ՆԱՏՕ-ի հետ ծրագրեր ուներ, այդ ծրագրերը շատ ավելի փոքրացել են և այն խնդրերը, որ վերապատրաստում էին անձրել, դրանք իմաստը ծրվել է Հայաստանը։ Այսինքն ճիշտ հակառակ ընթացքն է եղել Հայաստան, հետո զարմանալ պետքի ռազմական անհաջողությունների առումով, որովհետև մենք հին ռուսական ոչ բանակով դառնացում ենք բանակային հնարավորությունը և 20 թվականի պատմությունից հետո նորից այսօրվա իշխանությունը հայտարարել, որ ռուսական հրամանատարության հետ ռեֆորմ են անում այդ բանակի դեպի ուր են ռեֆորմ անում, եթե նավապետը պիտի նավահանգիստը որտեղ է, ինչ համի կարող է իրեն օգտակարվել, եթե չես ճշտում թվորնեք որ նավահանգիստը, այլ նավահանգստի ճշտման խնդիր ունի մեր որ դարերու ենք նավահանգստի, բայց ընթացքը, եթե մենք տանելու ենք և դա տևելու է ինչ-որ տարիներ, մենք պիտի հստակեցնենք, թե ինչ նավահանգիստը, որ նավահանգիստը է, և այստեղ այդ երկրորդ հանգամանքը ուր ենք ընթանում, մենք ուր ենք որպես երկիր, որպես ժողովուրդ, որպես քաղաքակրթություն ուր ենք ընթանում։ Ակնհայտ է, որ մեր ժողովուրդը մի օրում չի ծնվել, մի օրում չի դարձյալ, սա հազարավոր տարիների մշակույթ է։ Մենք մեզ պիտի հարցնանք, թե որն է մեր քաղաքակրթությունը, որին մենք պատկանում ենք։ Գիտեք ինչ, դաշնակցություն ենք անում Կիրգիզ, Ղազախ, Ուզբեկ, իրեմ, հակարական ժողովրդների միության հետ, որը մեր աչքի առաջ մեզ դատապարտում է ուրեմն ադրբեջանական ագրեսիայի ժամանակ։ Այն երկրները, որոնք համարվում են մեր դաշինքի թշնամիներ, ես մտածում եմ աշխարհի ամենահզոր դաշինքը և զորագույն երկրներ բազմանում Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, մեր աչքի առաջ դատապարտում են ադրբեջանական ագրեսիան։ Ուրեմն այստեղ ակնհայտորեն շահերի վախում գոյություն և մեր ժողովրդի կողմնորոշում այդ չենք կարող ենք կարող, որովհետև նա ինքնասպանության նման մի բան է։ Ինքնասպանությունը էլ մարմնի մամակարտակում է, որ հալ հազարավոր հայեր հիմա գնալու են, զոհվ են անիմաստ տեղով։ Եվ հետևը սուր, առաջը ջուր, որովհետև առաջը եթե գերի ես անձնվում, ընդեղը ես ուտում եմ որպես թշնամի։ Ստացվում որ դու անհետև մահվան ես ենթարկում ձերքեր, վտանքի, ես մահա մենն է մենք մահին է, բոլորս մահանար ենք, բայց անիմաստ մահին կավել իրական չկա։ Որ դու չես հասկանում ինչու համար, ինչի համար ես մահանում, քո հայրենիքի համար չես մահանում, քո ընտանիքի համար չես մահանում, քո անձի համար չես մահանում, սա ուղղակի սարսափելի և մենք ունենք սննդկացած գաղափարախոսության կրողներ, որոնք հավաքներ են անում Հայաստանում որպես ազգի առաջնորդներ, որոնք 30 տարի ուղղորդել առաջնորդել են մեզ դեպի սնանկություն, բանկրոտություն ամբողջ ազգին, և հիմա մեզ նորից խոսում են, որ պետք է առաջնորդվի, մենք առաջնորդենք իրեն դատարկ սնան գաղափարներով դեպի այլ ավելի վատի և վատագույնի մեջ ընտրություններ անելու։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի յութուբյան ալիքին։